90-ականների հարցը միանշանակ փակված է։ Այդ հարցը միջազգային հեռանկար չունի։ Հիմա այստեղ կարևոր մի բան։ Այս արևմտյան ադրբեջանցիների այսպես կոչված վերադարձի հարցը, որ արհեստական բերվել է օրակարգ բարձրացվել է, ամբողջությամբ այս իշխանության, նրա ղեկավարի քաղաքական պատասխանատվությունն է։ Այն, որ նրանք այսօր միջազգային ատյաններով փակված հարցը թույլ են տվել, որ գա օրակարգ, պատկերացնում եք, չկա, միջազգայինորեն չկա։ Սա սրա հարցը միայն քաղաքական որոշումների արդյունք է, քաղաքական քայլերի։ Այսինքն այսօր Հայաստանի իշխանությունը կառավարության ղեկավարի, նրա ղեկավարի գլխավորությամբ ամբողջությամբ ոտնահարում է, տապալում է ուղղակի միջազգային համակարգը, միջազգային իրավական համակարգը։ Էլ չասենք, որ ամբողջությամբ մսխում են այսօր Ամերիկայի Միացյալ Նահանգներում, Վաշինգտոնում ստորագրված այդ հատկապես TRIPP-ի այսպես նշանակությունը կարևոր եւ բայց ամենակարևորը միջնորդական առաքելությունը ԱՄՆ-ի։ Ոնց կարելի է այդ երկրի նման երկրի հզորագույն միջնորդական առաքելությունը դու ունենաս հնարավորություն օգտագործես քո երկրի շահերի համար, Ադրբեջանը ինքը կարողանա 10 անգամ ավել օգտագործել։ Այդ պայմանագրերը ստորագրելուց հետո Ադրբեջանի նախագահը անմիջապես հարցազրույց է տալիս, ասում է՝ պիտի Հայաստանը սահմանադրությունը փոխի։